ընդգրկել 6 տարեկանից, 4 տարի, ինչ որ ես նվագում եմ, երբ որ ես համերգնայի գնացի, ինձ շատ դուր եկավ այդ գործիքը, ծանոթացա գործիքի հետ և ուզեցի նվագել, ես սկզբում փոքր քանի վրա նվագել, հետո սկսել եմ մեծացնել քանոնը, ես համար դժվար չէ, եթե շատ ենք պարապում, դժվար չի լինում, ես տուն եմ գնում, քանոն եմ պարապում և երեկոյան դասերս եմ կատարում, ուզում եմ ինտերնետ հայտնի ուսուցիչ։